ես մոտ 1 ամիսեն ավել եմ զբաղվում սպորտով։ Սիրեմ սպորտը, այդ որ համար կուզեմ որ սպորտով առաջերթան։ Ու ես սպորտով ուսում ես շատ հաջողությունների կհասնեմ։ Ես որ շատ սիրեմ սպորտով զբաղվելու ֆիզիկապես շատ ուժեղ եմ։ Մնացած ինքնաթիկին զիվաֆիտ հետաքրքրել է։ Կարևոր է մտանիքսին բոքսը ու աջակցել որ ես առաջերթան ու ես իրանցուցել կարթարացնեմ ու հաղթանակներին հասնեմ։